ֆաբրիկայի բարեգործությունները արդեն դարձել են ավանդույթ։ X-Group Holding-ը տնօրենների խորհրդի նախագահ Խաչիկ Խաչատրյանի գլխավորությամբ մշտապես կանգնած է անապահով, ինչպես նաև Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքների կողքին։ Այս անգամ X-Group Holding-ի կազմի մեջ ներառված արաքս թշնաֆաբրիկան բարեգործական այցով Սյունիքի և Վայոց ձորի մարզերում էր։ Սյունիքի մարզի Գորայք, Մեղրի, Քաջարան, Սիսյան, Տաթև, Տեղ, Կապան և Գորիս համայնքներում բաժանվեց շուրջ 32,500 հատ, իսկ Վայոց ձորի մարզի Արենի, Մալիշկա, Եղեգիս, Կլաձոր համայնքներում շուրջ 5000 հատ 1 օրեկան ջուտ, որոնք արդեն 2 ամիս անց կկազմեն շուրջ 37500 կիլոգրամ թռչնամիս։ Մենք կիսում ենք մեր հայրենակիցների վիշտն ու հոգսերը, մեր աշխատանքն ուղղված է պետության ամենօրյա հզորացմանը, իսկ այդ ճանապարհին չպետք է մոռանալ երախտապարտ լինելու մասին, այն մարդկանց, ում պարտական ենք մեր ամենօրյա խաղաղ աշխատանքի համար։